Հանունհոր եւ որդվո եւ հոգուին սրբո, ամեն։ Երանի անոնց, որ դեսատ չեն ու գհավադան։ Սիրելի հավատացյալներ, մենք այսօր Քրիստոս չենք կրնարդեցնել նույն ձևով, ինչպես առաքյալները եւ իրենց հետ Թոմաս առաքյալ դեսան Քրիստոս, աբրեցան եւ հետը կործեցին։ Մենք այսօր պետք է հավատանք եւ վստահինք առանց տեսնելու։ Ամեն մեկս ինչքան կփափակեինք դեսնել Քրիստոսը, աբրիլ իր հետ, իր յետևեն քալել, իր հետ լալ, իր խոսքերը լսել, ուղագի իր մեջ, իր բերնեն, իր հրաշքները տեսնել, իր բժշկությունները տեսնել։ Եվ ուստի շատ հաջող կփնտրենք Քրիստոս մեր կյանքի մեջ եւ այս աշխարհին մեջ ու հավատալու համար գուզենք շոշափելի, դեսանելի փաստեր ունենալ, որպեսզի մենք ալ առաքյալներուն պես հավատանք։ Այսօրվա ավետարանը, սիրելիներ, քաղած եմ Հովաննու ավետարանի 20-րդ գլխու 24-31-րդ համարներեն։ Այնտեղ գգարտանք 12 աշակերտներեն մեկը, Թովմասը, որ երկվորյակ կգոչվեր, Հիսուսի եկած ադեն անոնց հետ չէր։ Մյուս աշակերտները ասին անոր. Մենք տեսանք Տերը, Թովմասը ասավ անոնց. Մինչև որ կամերուն հետքերը չտեսնեմ անոր ձեռքերու մեջ, ու մատներս չտնեմ անոր կամերուն դեղերը, և ձեռքս չտպցնեմ անոր գողին, չեմ հավատար։ 8-որ երկ աշակերտները դարձյալ ներս հավաքված եւ միասին գաղոթեին, եւ Թոմաս իրենց հետ էր։ Հակառակ որ թռները կոց էին, Հիսուս եկավ եւ գանգնեցավ անոնց մեջտեղ ու ասավ. «Ողջույն ձեզի»։ Հետո ասավ Թոմասին. «Մատդ փեր, հոս թիր եւ դես ձեռքերս. Փեր ձեռքդ եւ թփցուր գողիս, եւ անհավատ մի ըլլար, այլ հավատացյալ»։ Թովմաս բացականչեց. «Դեր իմ եւ Աստված իմ»։ Հիսուսը ասավ անոր. «Զիս տեսնելուդ համար հավատացիր, չէ՞, երանի անոնց, որ տեսած չեն ու գհավատան»։ Սիրելիներ, այսօրվա զարգացած այս տարում մեջ, երբ մենք կրնանք հերավոր երկիրներուն, անհասանելի վայրերուն նկարները ունենալ մեր առջև և համոզվիլ, ժամանակակից այս կարելություններով, երբ գիտնականներ ամեն ինչ կբացատրեն, և կամ հերավոր աստղերուն, մոլորակներուն, դիեզերքի մեջ երևույթներուն իրականությունները կհայտնաբերեն և մեզի համար տեսանելի կդարձնեն, նույնպես մենք էլ գուզենք տեսնել Հիսուսը, գուզենք շոշափել, որպեսի մեր հավատքի մեջ զորանանք և մարմինով հարություն առած Քրիստոսը այսօր մեր հավատքին հիմքը դարձնենք։ Առաքյալներուն դրվեցավ տեսնել Հիսուսը, կործել և ապրիր Հիսուսին հետ։ Սակայն մեզի, այսինքն այսօրվա մարդոցս չդրվեցավ ասիգա, ուստի շատեր կգասկածին և գերկմտին։ Մարդոց մեջ մասնակետներ հարցումը ըրաձեն վիճակագրական մնելու համար, և դեսան ձեն, թե շատեր, շատ քիչ տոկոս միայն գհավատա Քրիստոսին, իսկ մյուսները կթժվարանան, որով հետև չեն տեսնար Քրիստոս։ Մենք հարցնենք մեզ, երբ մենք կերկմտինք և կգասկածինք, մեր հավատքին համար արդյոք գասկածիլը վատ բան է։
կամ գասկածիլը նոր փամնե Եմիան այսօրվա այս ժամանակներու խնդիր է մեզի համար ինչպես ամեն ինչ իմպաստ ունենալ կուզենք նաև Քրիստոսին մեր մեջ լալուն փաստն ունենալ ոչ նոր չէ այս երևույթը միշտ ալ եղած է գասկածը մարդուն մեջ ահա օրինակը Թոմաս Արաքյալին եւ Թոմաս Արաքյալը գարձես այսօրվա մարդն է երբ մեր սիրտեն այսօրվա մարդուն սիրտեն գխոսի եւ գսե մինչեւ որ Կամերուն հետքերը չտեսնեմ անոր ցերքերում մեջ ու մատներս չտնեմ անոր գողին մեջ եւ ցերքս չտպցնեմ անոր գողին չեմ հավատար Սիրելիներ Թոմաս իր հոգին մեջ գործված էր Թոմաս իր հոգին մեջ գործանած էր ինչպես մյուս առաքյալները որովհետև դեսավ թե Հիսուս ինչպես խաչին վրան մահացավ ան որուն հետ որ ապրած էր որուն վրան իր ամբողջ հույսը դրած էր որուն համար իր ընտանիքը իր կյանքը իր կործը ցկած էր Եվ հետևած էր Հիսուսին, ահա գտեսներ խաչին վրան կամված, մահացած, եւ ապա գտեսներ թե ինչպես Հիսուսին տիագը խաչեն գառնեն եւ գդանին քերեզման մերելային իրականությամբ։ Իրեն համար ամեն ինչ վերջացած էր։ Մեզի համար մեր կյանքի մեջ դեռ մուքանք որ դժվարություններու մեջ մեր հույսը գործընցնենք, գսենք թե ամեն ինչ վերջացավ մեզի համար։ Այլ ասկե եք հույս մչունինք եւ հոնգը սկսինք կասկածիլ մեր հավատքի մեջ կսկսինք կասկածիլ թե արդյոք Քրիստոս մեզի հետ է նույն ապրեցավ Թովմաս սակայն դեղի ունեցավ անբացատրելի փամը Քրիստոս հարություն գարնա Քրիստոս հարություն գառնե եւ ապա գերեւի առաքյալներուն, աշակերտներուն, ճամփորդներուն եւ այլն։ Մեր իրականության մեջ ալ գլսենք թե մեկը իր ցանկի մեջ Քրիստոս ընդունած է։ Քրիստոս ունեցած է իր ցանկի մեջ։ Քրիստոս երևացած է իրեն։ Ինչպես այս առաքյալները, որոնք տեսան Քրիստոս, նույնպես ալ մեր շուրջի մարդիկ Այլևս կսկսին վերստին գտնել իրենց հույսը, գսկան Քրիստոսի ներկայությունը իրենց կյանքի մեջ, եւ ուրախության եւ մխիթարության մեջ են վերստին գզորանան իրենց հավատքի մեջ։ Բայց Թովմաս առաքյալներուն խումբին հետ չէր, եւ Քրիստոս եկավ երևացավ առաքյալներուն։ Ու առաքյալներուն վկայությունը լսելով չուզեց հավատալ, այլ գասկածեցավ։ Թոմաս առաքյալ իր գասկածներով ինչքան գխոսի մեր սիրտին։ Մենք հալ այսօր մեր հոգին մեջ, մեր հավատքին մեջ շատ գասկածներ ունենք, դժվարություններ ունենք ընդունելու, հասկանալու, ընբռնելու։ Թոմաս մյուս առաքյալներուն բես չէ։ Որոնք տեսան Քրիստոս, խոսեցան հետը եւ ապա անշուշտ հավատացին։ Թոմասը այսօրվա մարդն է, մենք ենք։ Մենք ալ իրեն պես կգասկածինք, սակայն նաեւ Թոմաս մեզի գսորվեցնե ունենալ հարցնելու ուժը։ Գսորվեցնե մեզի ունենալ համարձակությունը Քրիստոսին դիմելու։ Այո, Թոմաս կասկածեցավ եւ միայն այդպես կրծավ իր հավատքը խորացնել, արմատավորել, զորացնել եւ ամրապնդել։ Գասկածը մեզի կստիպե մեր հոգին, մեր հավատքին մեջ հարցումները մեզի կստիպեն ավելին փնդրել, անբացատրելին, գտնել անիմանալին։ Գասկած եւ հարցումը գուզե քիտնան հասկանալ ըմբռնել եւ վերջապես հավատալ
սիրելիներ, երբ մենք մեր յանքի մեջ, մեր հոգին մեջ գասկացներ ունենանք եւ թերանանք, պիտի գիտնանք, որ Քրիստոս մեզ մեջ չի հեռանում։ Եթե աղոթքով եւ խնդրանքով դիմենք իրեն, կամ ինչու՞ չէ Թովմասին պես բահանչենք Քրիստոսին, որպեսի քա եւ դեսնենք զինք, ապա Քրիստոս պիտի գա եւ քնագի մեր մեջ։ Թովմաս Արաքյալ մեզի համար ամենամեծ օրինակն է։ Հիսուս 8 օր հետո գուկա նորեն երևնալու աշակերտներուն եւ ողջուն դալեն հետո ուղագի գտարնա եւ գտինմե Թովմասին։ Հիսուս ուրեմն գուկա ուղագի մեզի մեր գասկածներուն, մեր դադամսումներուն, մեր հարցումներուն մեջ։ Ահավասիկ գուկա ուղագի Թովմասին եւ գսե՝ «Մադդ փեր, հոստիր եւ դես ցերքերես, փեր ցերքդ եւ տպցուր գողիս»։ Ու անհավատ մի ըլլար այլ հավատացյալ։ Այնտեղ Թովմաս անմիջապես կբացականչի եւ գսե՝ «Դեր իմ եւ Աստված իմ»։ Թովմաս ընդունեց Քրիստոս իբրև իրեն Դեր ու Աստված։ Ուրեմն Քրիստոս եկավ Թովմասին, մոտեցավ իրեն այնպես, ինչպես Թովմաս պետք ուներ ընդունելու Քրիստոս իր կյանքի մեջ, այսինքն իբրև Դեր եւ իբրև Աստված։ Քրիստոս երևացավ իրեն համար, Թովմասին համար։ Քրիստոս գիտնալով Թովմասին մեջին վախը, գասկածը, մտահոգությունը, ընդունեց Թովմասին։ Սիրելիներ, Թովմաս Արաքյալին մեջեն Քրիստոս մեզ ալ գպնդրե, եթե մենք մեր մտորումներուն մեջ, մեր գասկածներով այս կյանքի մեջ, մեր այս կյանքի էյության իմաստը գուզենք գտնել։ Մանավանդ երբ դարձած ենք այնպիսի նկարակի դեր մարդիկ այս թարուն, որ միշտ չեն գուզեր բարձորեն հավատալ, ամեն մեկը սածին հավատալ, այլ փաստեր գուզենք, գուզենք տեսնել, գուզենք գիտնալ, գուզենք նշաններ ունենալ, որպեսի համոզվինք եւ չգասկածինք։ Թովմասին պես հարցումներ կուտանք, մեր գասկածն ու թուլությունը բարադելու, եւ Թովմասին պես հարցումներ կուտանք մեր հավատքին։ Ուրեմն Թովմաս ինչու գասկածեցավ, ինչու բահանջեց, կամ մենք ինչու կհարցնենք, մենք ինչու կգասկածենք։ Հավատքի կյանքին մեջ, սիրելիներ, միան հարցնելով է, որ մեր հավատքը գտնենք, միան հարցնելով է, որ պատասխան կունենանք մեր հարցումներին, միան հարցնելով է, որ մենք կուզենք վստահություն ունենալ, երաշխիք ունենալ, թե Քրիստոս մեզի պիտի գա, մեզի հետ պիտի ըլլա։ Թովմաս այս կուզեր։ Թովմաս վերջին անգամ Քրիստոսը տեսավ խաչին վրան մահացած, եւ անգևեջ կուզեր տեսնել, թե այլևս ամեն ինչ վերջացած չէ, այլ Քրիստոս մարմինով գա իր կյանքի մեջ, եւ բահանչեց ասելով, «Մինչեւ ես չտպնամ իր վերքերուն, չեմ հավատար»։ Եթե մենք ալ մեր հավատքի մեջ հարցումներ կուտանք, պիտի չի վախնանք այդ հարցումները, այլ պիտի աղոթենք Աստուծո, որովհետև այդ հարցումներում մեջ են, մենք կուզենք երաշխիք ունենալ, թե Քրիստոս մեր կյանքին մեջ է։ Ուստի ամեն մեկս կթարնանք Թովմաս Արաքյալին պես հարուցյալ Քրիստոսի իրականության վգաները թարնալով, եւ գրնանք ուրեմն մենք ալ ընդունիլ Քրիստոս մեր կյանքի մեջ եւ ասել՝ «Իմ Դերս եւ իմ Աստվածս»։ Մեզի մտորող, մտադանչող հարցումներում միջոցով է, սիրելիներ, որ մենք կգրնանք ամրացնել, ամրապնդել մեր հավատքը եւ խորացնել մեր հավատքը, եւ երանի մեզ
Երանի մեզի եւ կրնանք մենք մեր հավատքը զորացնել։ Երանի մեզի, որ այսպես կդառնանք հավատացյալներ առանց տեսնելու։ Այնպես ինչպես Քրիստոսը սավ Երանի անոնց, որ տեսած չեն ու գահավատան։ Ամեն։